Մեկ տարի առաջ ձևավորված ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը հունիսի 4-ին ամփոփեց աշխատանքը։ Հանձնաժողովի ձևավորմանը նախորդել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ ժամանակն է ստանալ 2016 թվականի ապրիլյան պատերազմի մասին բոլորիս հուզող մի շարք հարցերի պատասխաններ։ Խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նույն կազմը իրականացրեց նաև ժամանակավոր հանձնաժողովի գործառույթը Անդրանիկ Քոչարյանի գլխավորությամբ։ 6 ամիս աշխատելուց հետո հանձնաժողովի անդամները դիմեցին ազգային ժողովի նախագահին գործնեության ժամկետը ևս կես տարով երկարաձգելու համար։ Ես հաջողվեց, որպեսզի կարողանանք մեր եզրակացությունը ներկայացնենք հնարավոր ամբողջության մեջ և քաղաքական շահարկումներից դուրս։ Հանձնաժողովն այժմ աշխատում է զեկույցի պատրաստման ուղղությամբ։ Զոհեր, տարածքային կորուստներ և անպատասխան բազմաթիվ հարցեր 2016-ի ապրիլից հետո առաջ եկան մի շարք պնդումներ, որ այդ օրերին զինվորները փամփուշտ չեն ունեցել, բահերով են կռվել, զինտեխնիկայի համար նախատեսված վառելիքն անորակ է եղել, հրամանատարական կազմն օպերատիվ չի արձագանքել հարձակման մասին տեղեկությանը և այլն։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի խոսքով զեկույցի մի մասը հրապարակման ենթակա չի լինի, հետևապես դժվար է ասել, ինչպիսին կլինի հանրության արձագանքը։ Պետք է գտնել պատճառները, թե ինչու մեր հասարակություն այնուամենայնիվ գնահատեց, որ զինվորը եղել է մենակ։ Այդ խզումը որտեղ է եղել, այդ խզման հայտնաբերման և հասարակության ներկայացնելու նաև խնդիրի ունեի մեր հանձնաժողովը իր կատարած աշխատանքի արդյունքում։ Հանրությանը հուզող բոլոր հարցերի պատասխանները կլինեն զեկույցում, վստահեցրեց հանձնաժողովի անդամ Լուսավոր Հայաստանից Գևորգ Գորգիսյանը։ Ըստ նրա պարզվել է, որ անհիմն էին այն պնդումները, թե զինվորները չեն ունեցել զենք և սնունդ։ Մնացած հարցերին արդեն բոլոր հասարակությանը հուզող բոլոր հարցերի պատասխանները մենք պետք է ունենանք մեր զեկույցում և նաև որոշ հղումներ բանակին, նաև ազգային ժողովին օրենքների փոփոխության բանակում բարեփոխումների և այլ այսպես խորհրդատվություն։ Անցկացված 30 նիստի ընթացքում հանձնաժողով հրավիրվեց 19 հոգի շարքային զինծառայողից մինչև երկրի այն ժամանակվա ղեկավարը։ Սերժ Սարգսյանի այցը դրան նախորդող և հաջորդող դեպքերը ամենաքննարկվածն էին։ Փոխադարձ արգանքի մտնոլորտ։ Երրորդ նախագահը եկավ հանձնաժողով նախապայմանով ստանալ իր մասնակցությամբ նիստի ամբողջական տեսագրությունը։ Հենց Սարգսյանի մասնակցությամբ էլ հանձնաժողովն անցկացրեց ամենաերկար դռնփակ նիստը՝ մոտ 5 ժամ։ Լրագրողներին հասանելի տեղեկությունը, սակայն, սուղ էր։ Ապրիլյանի օրերի գերագույն գլխավոր հրամանատարը հավաստիացրեց, հանձնաժողով գալու որոշումն արդարացված էր։ Միայն ապրիլյան իրադարձությունների հետ կապված կպատասխանեմ ձեր բոլոր հարցերի։ Հանձնաժողովի առանցքային հյուրերից էր նաև նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը։ Նա պատերազմի օրերին Հայաստանում որևէ պաշտոն չէր զբաղեցնում, սակայն մոտ 5 ամիս անց ստանձնեց վարչապետի պաշտոնը, ապա խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ հանդես եկավ աղմկահարույց հայտարարությամբ. «Տանկերը հաճախ չեն աշխատել անորակ դիզելային վառելիքի պատճառով»։ Կարապետյանի այս հայտարարությունը որևէ իրավական հետևանք չունեցավ, իսկ թե ինչ պատմեց հանձնաժողովի նախկին վարչապետը, չհստակեցվեց նաև նիստից հետո։ Ժողովում տեղեկացվում են, որ փակ է և պետական գաղտնիք պարունակող է։ Հանձնաժողով երկու անգամ հրավիրված միակ անձը զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության վարչության նախկին պետ, այժմ վարչապետի խորհրդական Արշակ Կարապետյանն էր։ Հետախուզության պետը պաշտոնանկեր արվել ապրիլյան պատերազմից շաբաթներ անց։ Թեև հանձնաժողովի ձևավորմանը դեմ էր, սակայն մասնակցության հրավերն ընդունել էր նաև պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Որոշակի բացթողումներ եղել են։ Մասնակիցների թվում էին նաև զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ վարչության նախկին պետ, այժմ գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը, Արցախի պաշտպանության բանակի նախկին նախարար Լևոն Մնացականյանը, արտաքին գործերի նախկին նախարար Էդվարդ Նալբանդյանը, վերջին նիստին էլ մասնակցեց Արցախի արդեն նախկին նախագահ Բակո Սահակյանը։ Հանձնաժողովի հրավերն անարձագանք թողեց այն ժամանակ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը։ Ինքը պետք է մենակ չթողեր իր ղեկավարած զինվորականներին, ինչ է նշանակում ես չեմ գալ, որտև չեմ ուզում, չկա այդպիսի բան, դուք ինքը չի գալի, որտև կամ ինչ-որ հանգամանքներ թույլ չեն տալի, որ գան, հանձնաժողովը եկել է այդ տրամաբանական եզրահանգմանը, կամ ինքը ունի շատ հիմնավոր վախեր, որը
դարձավ անհաղթահարելի։ Քոչարյանը չի բացառում, որ զեկույցի հրապարակում ունենա իրավական հետևանքներ։ Կան այնտեղ դրվագներ, որտեղ իրավական հետևանք անխուսափելի է։ Եթե եղել են թերացումներ, որը օրինակ հանցավոր անգործության պատճառ են եղել, դրանք արդեն ստայդում պիտի նաև համապատասխան իրավական հետևանքներ ունենան։ Աշնանայի նստաշրջանի մեկնարկին զեկույցի ոչ գաղտնի մասը կհրապարակվի, ամբողջականը կտրամադրվի ազգային ժողովի նախագահին։ Շողիկ Գալստյան, Հովհաննես Քյոսեյան, Կիրակնորիա լուրեր։